Բարև ձեզ։ Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքն ընդունվել է 2020 թվականին, կիրառվել 2021 թվականի գարնանից։ Ինչ արդյունք է տվել օրենքի կիրառումը ընդունումից ավելի քան 3 տարի անց։ ԱՄԵԿ+ի տաղավարում քննարկումը, որը կազմակերպվել է արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկիան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը և իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Թեման քննարկելու ենք Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Սոնա Այվազյանի և գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության դատախազ Համլետ Հարությունյանի հետ։ Բարև ձեզ, ընկերներ, և մինչ մեր քննարկմանն անցնելը ես ձեզ մի փոքր վիճակագրություն ներկայացնեմ, ավելի շուտ հիշեցնեմ, որտեղ այն ծանոթ է բոլորիդ, և մոտ 1 ամիս առաջ գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանը ներկայացնել։ Մինչև այժմ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ոլորտում գլխավոր դատախազության կողմից դատարան է ներկայացվել 108 հայցադիմում, որոնցով պահանջվում է հօգուտ Հայաստանի Հանրապետությանը բռնագանձել ապօրինի ծագում ունեցող ավելի քան 1150 անշարժ և 2225 շարժական գույք, ինչպես նաև մասնակցություն շուրջ 305 կազմակերպություններում։ Ներկայացված հայցադիմումների ընդհանուր հայցագինը դրամային արտահայտությամբ կազմել է 560 միլիարդ դրամ կամ մոտ 1 միլիարդ 400 միլիոն դոլար։ 17 հայցադիմումներով ընթանում է բուն դատաքննություն։ Այս տվյալները ներկայացվել են, ինչպես նշեցինք, հունիսի 20-ին, և պարոն Հարությունյանը, եթե կունենալ լրացումներ և սրանք կարող են հին լինել, դժվար թե շատ հին լինել, կարող է թարմացնել դրանք, և այսպես երեք օրենքի կիրառումից 3.5 տարի անց, ինչպես է գնահատում օրենքի կիրառությունը, օրենքը և դրա ազդեցությունը դատաիրավական ոլորտի բարեփոխումների համատեքստում, Տիկին Այվազյան, խնդրեմ առաջինը դուք սկսեք։ Երևի սկսեմ ակնկալիքներից, քաղաքացիների ակնկալիքները, որ պետք է անարդարացի եղանակով ապօրինաբար ձեռքբերած գույքը վերադարձվի հանրությանը, այն պաշտոնյաների կողմից ձեռքբերված, ովքեր որ տարիներ շարունակ պաշտոնավարել էին և զբաղվել էին միաժամանակ բիզնեսներով, յուրացրել էին գումարներ և այլն, և այդ գումարը ակնկալվում էր, որ նրանց ապօրինի ձեռքբերած գույքը պետք է վերադարձվի հանրության, և ակնկալիքը ձևավորվել էր 2018 թվականի ապրիլ-մայիս ամիսներից։ Հեղափոխությունից։ Այո, և օրենքը ինչ-որ ժամանակ բնականաբար անցավ, մինչև օրենքը ընդունվեց, այնուհետև կառույցները ստեղծվեցին, այնուհետև երևի ժամանակահատված էր պետք, որպեսզի այդ նոր մասնագետները, պաշտոնյաները մտնեին թեմայի մեջ, սովորեին, որովհետև այն նոր ոլորտ է ըստեղության մեր համար ինչ-որ չափով, և առհասարակ աշխարհում այդ քաղաքացիական հայցերը գույքի դիմաց դրանք նոր թեմա են, և ոչ բոլոր երկրները ի դեպ ունեն նմանատիպ գործընթացներ։ Դա ժամանակ տևեց, և հիմա արդեն 6 տարի անց մենք նոր ենք սկսում տեսնել ինչ-որ պտուղներ այդ ակնկալիքների դիմաց և այդ առումով։ Պարզապես հիշեցնեմ, որ օրենքի կիրառումից 3.5 տարի անց վերջին 1 ամսվա ընթացքում ունեցել ենք 3 դատական վճիռներ արդեն բռնագանձման վերաբերյալ, դա առաջին 3 դատական վճիռներն են։ Այո, և հիմա նոր ենք մենք սկսում տեսնել, այսինքն այդ պտուղները, և այդ առումով քաղաքացիների մոտ իհարկե կա դժգոհություն, որովհետև երկար են սպասել, իհարկե շարքային քաղաքացուն շատ հետաքրքիր չի, թե ինչ գործընթացներ են տեղի ունենում, ինչքան է դա դժվար, ինչ ինստիտուցիոնալ օրենսդրական պրոցեսներով պետք է անցնի որևէ մարմին, մինչև որ տեսնեն իրենք արդյունքներն են, ինչ ուզում են շուտ տեսնել, և այդ առումով բնականաբար ձևավորվել է որոշակի դժգոհություն, և կարծում եմ նաև որոշակիորեն այդ կոմունիկացիան բավարար չի եղել թերևս, և հասկանալիորեն նաև բավարար չի եղել, որովհետև չեն կարող ուսումնասիրվող գործերի մասին ինֆորմացիա տալ, և արդյունքների մասին է, որ պետք է խոսվի։ Այսինքն մենք ունենք իրավիճակ, երբ որ կա դժգոհություն, բայց նաև կան նոր այդպես պտուղներ, կարծում եմ, որ այստեղ
գործ կանելու, մատուցելու քաղաքացիներին որոշակի ինֆորմացիա եւ գործընթացի վերաբերյալ, կարծում եմ գործընթացը լավ չի պատկերացվում նաեւ քաղաքացիների կողմից, եւ նաեւ ակնկալվում է իհարկե, որ շատ կլինեն այդ որոշումները, եւ նաեւ կարեւոր է, որ քաղաքացիները տեսնեն օրինակ ինչ գույքեր են վերադարձվում, որտեղ են դրանք գտնվում, եւ օրինակ մենք վերջերս համատեղ IT-ից ենք վերադառնում Իտալիայից, որտեղ օրինակ այն որոշ երբ որ որոշում էին թե ինչ անել այդ բռնագանձված գույքի հետ, դա տեղի էր ունենում հանրային մասնակցությամբ համապատասխան աշխարհագրական տեղադիրքերում տեղական ինքնակառավարման մարմինների մասնակցությամբ, քաղաքացիական հասարակության ներգրավմամբ եւ նրանց հարցնելով, թե ինչպես ինչ են հրավիրում էին եւ այդ այսպիսի գործընթացներ ընթացակարգեր ունեին հատուկ, երբ որ այդ որոշումը թե ինչ անել այդ մաֆիայից արգրաված գույքի հետ, որոշումը ընդունվում էր համատեղ տեղի այդ տվյալ աշխարհագրական դիրքում գտնվող շահագրգիռ կողմերի հետ։ Նմանատիպ գործընթացներ դեռևս Հայաստանում մշակված չեն, եւ այդ առումով եւս ակնկալիքներ կան, որը իհարկե դա տխրության գործը չի եւ այլ կարծես կարույց պետք է դրանով զբաղվի ամենայն հավանականությամբ, բայց ամբողջական, եթե փաթեթով նայենք այդ բռնագանձվող գույք թալանվածը, ապա նի եղանակով ձեռբերված գույք դրա վերադարձանությանը, դրա հետագա օգտագործումն է, բան, այդտեղ բավականին անելիք ունի դեռևս պետությունը, այնպես որ եւ մենք էլ բնականաբար որպես քաղաքասարակության ներկայացիչներ ունենք մեր սպասումները։ Կա ձեր մոտ տվյալներ, թե քանի գույք է արդեն այս որոշումներով ետ վերադարձվել եւ ինչպես եւ ում է դա ետ Հայաստանի Հանրապետություն, բայց ամեն դեպքում ում է ետ վերադարձվել, իսկ թե ինչ պետք է արվեն այս գույքի հետ, ըստ երևույթին դատախազություն ունի այդտեղ ինչ որ լիազորություն։ Շնորհակալություն, ես նախ ցանկանում շնորհակալություն հայտնել այսպիսի քննարկում կազմակերպելու համար, որովհետեւ ինչպես նաեւ Տիկին Այվազյանն նշեց, այսպիսի հարթակները շատ կարևոր են նաև հանրային իրազեկվածության ապահովման եւ դրա բարձրացման տեսանկյունից։ Տիկին Այվազյան նաև չասենք դժգոհություն, բայց դիտարկում արեց, որ հանրային իրազեկվածությունը բավարար չէ։ Կարծում եմ, որ նման քննարկումները, նման հարթակներում եւս կարևոր նշանակություն ունեն այդ իրազեկվածության բարձրացման տեսանկյունից։ Նախ երևի թե անդրադառնամ արդյունավետության հարցին, հետո արդեն կպատասխանեմ նաև ձեր հարցին։ Տեսեք, ես կարծում եմ, որ ինստիտուտի գործունեության արդյունավետությունը գնահատելու եւ արդյոք արդյունավետ է այդ հարցին պատասխանելու համար մի շարք հանգամանքներ կան, որոնց անհրաժեշտ է ուշադրություն դարձնել։ Առաջին կարևոր հանգամանքը, ինչպես նշվեց, ինստիտուտի նոր լինելն է։ Ընդամենը 2020 թվականի աշնանը, ուրեմն ընդունվեց օրենքը, կազմավորվեց իրավասու մարմինը գլխավոր դատախազության համապատասխան վարձույթը, որը սկսեց գործունեությունը ծավալել։ Արդեն 2021 թվականի աշնանը, հոկտեմբեր-նոյեմբեր ամիսներին մենք ունեինք դատան ներկայացված հայցադիմումներ, բավականին հայցադիմումներ ներկայացվեցին նաև 2022 թվականին, և արդեն 2023 թվականին եւ 2024 թվականին մենք ունենք կնքված հաշտության համաձայնություններ։ Որքան են հիմա? 2023 թվականին կնքվել է հաշտության 4 համաձայնություն, 2024 թվականին 2 համաձայնություն, իհարկե կան գործեր, որոնցով դեռևս քննարկումներ են։ Այսինքն այսքան հայցադիմումների մեջ 108-ի մեջ ընդամենը 6 հաշտության համաձայնագիր։ Շնորհակալ եմ, ես փորձեմ առաջադառնալ նաև դրան։ Արդեն 2023 եւ 2024 թվականին կան քնքված հաշտության համաձայնություններ, եւ ինչպես նաեւ դուք նշեցիք, արդեն 2024 թվականի ամռանը ունենք 3 դատական ակտ։ Իհարկե նոր ինստիտուտի կայացման, զարգացման տեսանկյունից շատ կարևոր հանգամանք է այն մարտահրավերները, խնդիրները, որոնց բախվում է ինստիտուտը իր զարգացման ճանապարհին, ես հույսն եմ այսօր նաեւ այդ հարցերին կանրադառնանք։ Բայց արդյունավետության հարցին պատասխանելու տեսանկյունից երկրորդ կարևոր հանգամանքն էլ կա, դա համեմատությունն է, համեմատությունը այլ երկրների փորձի հետ։ Մենք բազմաթիվ քննարկումներ, փորձի փոխանակման այցեր, ուսումնական այցեր ենք ունենում, գործընկերների հետ հանդիպումներ ընդունում են գործընկերների, փորձում հասկանալ այն լավագույն փորձը աշխարհի տարբեր պետությունների, որտեղ այս կամ այն դրսևորմամբ ներդրվել եւ գործում են այսպիսի ինստիտուտներ, եւ այդպիսի քննարկումների արդյունքում
ինձ մոտ ձևավորված պատկերացումն այն է, որ այսպիսի բարդ, թե ծավալային, թե իրեությամբ բարդ ինստիտուտի գործունեության և դրանց արդյունքներ ստանալու համար բավականին տևական ժամանակ է պահանջվել, այդ թվում նաև զարգացած ժողովրդավարություն ունեցող եվրոպական տարբեր երկրներում։ Այսինքն մեր հանրությունը չպետք է շատ շտապողական լինի, որ ահա վարչապետի ասած թալանը կոպեկ առ կոպեկ ետ վերադարձնելու պրոցեսը մի քանի տարում կլինի, այլ դա ավելի, ինչպես դուք եք ասում, երկար պրոցես է, հա։ Տեսեք, ես պատահական չէր, որ ժամանակագրությունը ներկայացրեցի, հիմա երբ որ մենք հետահայաց նայում ենք այդ ժամանակագրությանը, 2020 թվականին ինստիտուտի ներդնում, առաջին հայցեր, հաշտության համաձայնություններ, արդեն դատական ակտեր և համեմատության մեջ դիտարկելով նաև տարբեր երկրների հետ, կարծես թե մենք կարող ենք արձանագրել, որ բավականին արդյունավետ ուրեմն ընթացք է սկսել ինստիտուտը և շարունակում է իր այդ ընթացքը և իհարկե կան ակնկալիքներ, այդ թվում ինչու չէ, նաև մենք էլ ունենք որոշակի ակնկալիքներ այդ գործընթացն ավելի արագ իրականացնելու, այդ ակնկալիքները ինչու են որոշակի դանդաղումների տեղ տալիս, դրա մասին էլ կխոսենք մանրամասն, բայց երբ մենք դիտարկում ենք այս համադրության մեջ, կարծում եմ այն ժամանակագրությունը, որին որ ես անդրադարձա, բավականին արդյունավետ ընթացքի մասին է խոսում։ Անդրադառնանք մի հարցին, Տիկին Այվազյան, խնդրում եմ դուք պատասխանեք, հետո խնդիրներին, դանդաղացումներին, ձեր ասած, դրանց կգանք։ Տիկին Այվազյան, օրենքի ընդունումը ժողովրդավարության ամրապնդման համար արդյունավետ է կիրառվում արդյոք և ինչ նշանակություն ունի ժողովրդավարության կոռուպցիայի դեմ պայքարի նաև համատեքստում էր, չէ՞, դա ընդունվում նաև կանխարգելման առումով, ինչ նշանակություն ունի։ Եթե երկու մասի բաժանեմ, արդյունավետության մասով, ցավոք իրավապահ համակարգը այն համակարգն է, որը ամբողջությամբ բացահայտ չի գործում, որպեսզի մենք կարողանանք շատ դետալներ նկատենք, ինչ որ մենք կարող ենք, օրինակ, օբյեկտիվորեն թե կամ սուբյեկտիվ։ Օբյեկտիվորեն, որովհետև եթե ուսումնասիրությունները կամ նախաքննական գաղտնիքները, օրինակ, այդ գործերում նրանք գաղտնիք են և հասանելի չեն, մենք շատ դեպքերում չեն կարող, օրինակ, իմանալ ինչ գործեր կան և որքանով են թիրախավորված ճիշտ անձիկ կամ թիրախավորված չեն այնպիսի մարդիկ, որոնք որ ենթադրենք նոր պաշտոնյաներ են կամ որոնց մասին նոր ենք ինֆորմացիա իմանում, մենք տեղեկություն չունենք, թե ում վերաբերյալ կան ուսումնասիրություններ, բայց դա օբյեկտիվ պատճառ է, դրա համար դրա վերաբերյալ մենք արդյունավետության մասին եզրահանգումների կարող ենք անգել միայն ինչ-որ ժամանակ անց, երբ որ գործերը գնան դատական դատարան, այն գործեր, որոնք որ չեն գտնի, ըստ էության մենք դրանց մասին կարող ենք չիմանանք։ Սա արդյունավետության մասով, հիմա մենք չեմ ուզում շտապենք և կարողանանք ասենք գնահատականներ տանք, ասենք, որ անարդյունավետ է, մենք դեռ սպասում ենք, ըստ էության, ինչպես նշեցինք, նոր ենք տեսնում պտուղները, դրա համար մի փոքր կարծում որ պետք է սպասել, նաև պետք է նաև հասկանալ, երևի այդ հարցն էլ կուզենայի անդրադառնալ պան Հարությունյանը, թե որքանով են ռեսուրսները բավարարում իրենց կարողանալու այդ ամբողջ ինֆորմացիան կամ այդ բոլոր գործերը վարել արդյունավետ կերպով։ Եվ ինչ վերաբերում է ժողովրդավարությանը, ընդհանրապես ժողովրդավարության համար շատ կարևոր է արդարության զգացողությունը, ցանկացած քաղաքացի պետք է իմանա, որ ինքը արդար հասարակարգում է ապրում։ Եվ բնականաբար ժողովրդավարության զարգացման տարբեր մակարդակներ կան, և ըստ այդմ նաև արդարության տարբեր մակարդակներ կան աշխարհում, եթե մենք գնում ենք դեպի ընտրել ենք ժողովրդավարության ճանապարհը և դեռևս բավարարված չենք արդարդատության համակարգով, դա դեռ չի նշանակում, որ ամեն ինչ կորած է, կարևորը այն ճանապարհն է, որ դու ընտրել ես։ Այդ առումով, որպես եթե մենք գնում ենք դեպի ժողովրդավարություն և մենք ակնկալում ենք արդարություն և արդարադատություն, ապա իհարկե ապօրինությունների պատժելիությունը շատ կարևոր է, այսինքն եթե մենք կարծում ենք, որ որևէ ապօրինություն պետք է անպատժելի մնա, դա արդեն ապահովության նաև խնդիր է առաջացնում և անվտանգության քաղաքացու անձի անվտանգության խնդիրներ նաև առաջացնում։ Դրա համար այս օրենքը կարծում եմ շատ կարևոր է, ինքը այդպես զուտ տեխնիկական, կոռուպցիայի դեմ պայքարի տեխնիկական օրենք և գործընթաց չի, դրա ազդեցությունը, դրա նպատակը, վերջնանպատակը շատ կարևոր են հենց ժողովրդավարության տեսանկյունից նաև։ Տիկին Այվազյան,
օրենքը ըստ էս որտեվ կա հանրության մեջ քաղաքական ավելի շուտ դաշտում մտահոգություն, որ օրենքը խտրական կիրառում ունի եւ կամ կարող է քաղաքական գործիք որպես կիրառվել իշխանության կողմից իրենց ընդդիմախոսների նկատմամբ, ընդդիմախոսներ ասելով նկատի ունենք նախկին իշխանություններին, ում նկատմամբ էլ, ում ներկայացուցիչների նկատմամբ էլ հարուցված են ապօրինի գույքի բռնագանձման այս գործերի գերակշիռ մասը։ Դուք ինչ կարծիք ունեք այս առումով։ Իհարկե, այդ ռիսկերը կան միշտ եւ կան ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ տարբեր երկրներում, որտեղ կիրառվում է այսպիսի, հա, գործընթաց։ Իհարկե, այդ ռիսկերը միշտ կարող են լինել, բայց դա դեռ չի նշանակում, որ դու այդ գործիքն է չպետք է կիրառես, դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի այդ գործիքն է ճիշտ ձևով կիրառվեն եւ ոչ թե առհասարակ վերացվեն։ Դրա համար մենք կարևորում ենք այս գործիքը, այս կառույցի աշխատանքը եւ կարևորում ենք նաեւ այդ, ինչպես արդեն նշեցի, այդ ապօրինի գույքի, ապօրինի ձեռքբերված գույքի վերադարձը հանրությանը, այն հանրությանը, ումից որ վաստացի գողացվել են միջոցները։ Խտրական վերաբերմունք տեսել եք, որ կամ որպես քաղաքական հաշվահարդարի գործիքի կիրառում այս ինստիտուտը դուք նման երևույթ նկատել եք այս երկու տարիներին։ Մենք լսել ենք ինչ որ ողոքներ, լսել ենք, բայց չունենք բավարար ապացույցներ, որպեսզի կարողանանք նման բնդումներ անել, ու բավարար ինֆորմացիա նաև չունենք, որպեսզի կարողանանք վստահաբար ասել օրինակ, եւ որպեսզի խտրականությունը մենք գնահատենք, մենք պետք է օրինակ հաստատ իմանանք, որ այսօրվա պաշտոնյաների վերաբերել կան ուսումնասիրություններ, թե չէ։ Մենք չգիտենք, մենք չգիտենք դրա մասին, որովհետեւ ուսումնասիրությունները գաղտնի են եւ պետք է լինեն գաղտնի, որովհետեւ եթե դրանք բացահայտվեն, ապա հեշտորեն դրանց կարող է կանխարգելվել պարզապես այդ գործընթացը։ Դրա համար ինչ որտեղ երևի հավատի եւ վստահության վրա է հենվում ինչ որտեղ նաեւ այդ իր համակարգը, որտեղ դուք որ միշտ ձեր գործի բերումով, ձեր կազմակերպությունը հետևել է կոռուպցիոն դրսևորումներին, այդվում նաեւ ապօրինի գույքի վերաբերյալ գործերին, ձեր տպավորությամբ գործող իշխանությունների մեջ կան ներկայացուցիչներ, որոնց նկատմամբ արժի թերևս այդ գործիքը, իհարկե, կասկարա կա անուններ, հիմա կգերադասեմ չտամ անուններ, բայց կան, իհարկե կան, եւ տրամաբանական կլներ, որ գործ դատախազության մոտ արդեն կան ուսումնասիրություններ գոնե այդ մարդկանց նկատմամբ։ Արոն Հարությունյան, ինչպես կարձագանքեք այս բոլոր դիտարկումներին, Տիկին Այվազյանի։ Տեսեք, նախ առաջինը, ինչ վերաբերում է այս կամ այն անձի պատկանող գույքի առնչությամբ ուսումնասիրությանը, գաղտնիք չէ, որ դատախազությունը այս մասով ըստ էության չունի որևէ հայեցողություն, իսկ դատախազությունը հստակ կաշկանդված է օրենսդրական հստակ կարգավորումներով։ Ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքն է նախատեսում այն հիմքերը, որոնց առկայության պարագայում մեր վարչությունը սկսում է ուսումնասիրությունը իրականացնում այդ ուսումնասիրություն, եւ դատախազությունն այս ոլորտում չունի որևէ հայեցողություն։ Ինչպես է կտրում, թե որ գործերը կամ որ անձին շուրջ պետք է ուսումնասիրությունները, որ այսինքն ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը, ինչպես ես նշեցի, ունի 6 հիմք ըստ էության ուսումնասիրություն սկսելու համար։ Այդ 6 հիմքերից 4-ը վերաբերում են քրեական գործին տարբեր դրսևորումներով, երբ անձը մեղադրյալ է ներգրավված, հանրային քրեական հետապնդում է իրականացվում, կամ քրեական գործը ինչ-ինչ պատճառներով, վաղեմության եւ այլ պատճառներով կարճվել է, կամ մեղադրական դատական ակտ կա, դատավճիռ կա։ Մյուս երկու հիմքերն էլ, մեկը վերաբերում է պաշտոնական տարանձանց, ուրեմն գույքի առնչությամբ ուսումնասիրություն սկսելուն, որը օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացված տվյալներն են, եւ վեցերորդ հիմքը արդեն իսկ իրականացվող ուսումնասիրության շրջանակներում մեր կողմից բացահայտվող տվյալներն են։ Գործից գործ է բացվում, ինչպես կարելի ասել, հա՞։ Առկա ուսումնասիրության շրջանակներում ստացված տվյալներ։ Իսկ հետաքրքիր, այդ հիմքերից ո՞րն է ավելի շատ, որոնք են կամ ո՞րն է ավելի շատ հիմք հանդիսացել ձեր այս 108 գործերի համար։ Ես կարծում եմ, որ մեծագույն թիվ են կազմում քրեական գործերով ուրեմն ստացված նյութերը, որոնց հիմքով ուսումնասիրություն է սկսվել։ Իհարկե, հստակ վիճակագրության թվերի մասով ես պայն չեմ տիրապետում, բայց իմ դիրքորոշմամբ առավել մեծ թիվ են կազմում քրեական գործերի շրջանակներում սկսված ուսումնասիրությունները։
Սա ինչի համար եմ ես հստակ արձանագրում, որ դատախազությունն այս մասով չունի որևէ հայեցողություն և կաշկանդված է օրենսդրական կարգառումներով։ Սա նշանակում է, որ եթե կան այն ազդակները, որոնք օրենքով նախատեսված են և որոնք հիմք են տալիս ուսումնասիրություն սկսելու, դատախազությունը այսպես թե այնպես ուսումնասիրությունը պետք է սկսի, անկախ անձերից։ Իսկ կան գործող իշխանությունների ներկայացուցիչների վերաբերյալ ուսումնասիրություններ, քրեական գործեր։ Տեսեք, կրկին իհարկե անուններ չտալով, ինչպես նաև Տիկին Այվազյանը նշեց, դա օբյեկտիվ պատճառ ունի, քանի որ հենց օրենքով է սահմանված այդ գաղտնիությունը ուսումնասիրության փուլում, բայց համենայնդեպս մենք նախկինում էլ տարբեր ուրեմն հարթակներում քննարկումների ընթացքում նշել ենք, որ այո, կան ուսումնասիրություններ այնպիսի անձանց մասով, ովքեր մինչ 2018 թվականը պաշտոն են զբաղեցրել և շարունակել են պաշտոնը զբաղեցնել 2018 թվականից հետո, և կան նաև ուսումնասիրություններ այնպիսի անձանց գույքի առնչությամբ, ովքեր 2018 թվականից հետո են պաշտոն զբաղեցրել։ Դրանց համար հիմք է հանդիսացել… Այս մասով շատ մանրամասներ չասեմ, որովհետև կրկին վերադառնանք այդ օբյեկտիվ պատճառներին, օրենքով գաղտնիությանը, սակայն մենք էլ ենք բազմիցս տարբեր հարթակներում հայտարարել և նշել, որ այո, կան այդպիսի ուսումնասիրություններ։ Իսկ կարող եք ասել, դրանցից քանիսն են, որ նախկինում էլ են պաշտոն ունեցել, և քանիսն են, որոնք 18-ից հետո են դարձել պաշտոնյա։ Նախ նման վիճակագրության, կամ ընդհանուր քանիսն են իրենք։ Նախ նման վիճակագրության այս պահին չեմ տիրապետում, և երկրորդ, զուտ նաև պայմանավորված դեռևս դրանց գաղտնի փուլով, հետագա ընթացքը չգիտենք ինչպես կլինի, կշարունակվի, չի շարունակվի, ինչ զարգացումներ կունենա, կարծում եմ, որ ճիշտ չի լինի այդպիսի թվեր հիմա բացահայտելը։ Ինչը վերաբերում է Տիկին Այվազյանի նշած մյուս հարցին, եթե չեմ սխալվում, անդրադարձ եղավ ռեսուրսներին, իհարկե այս ուղղությամբ… Ներողություն, ես ուղղակի հիշեցնեմ, մեր նախորդ ամիսներ առաջ, մեր նախորդ քննարկման ժամանակ ներկա էր պարոն Քոչարյանը, նա նշեց, որ ռեսուրսների մասնավորապես դատախազների թվի խիստ կարիք ունեն, 9 են, դեռ շարունակում եք 9 հոգի, հոգով քննել այս ողջ գործերը։ Տեսեք, ռեսուրսների ավելացումը, նախ այդ գործընթացը կատարվել է և շարունակական գործընթաց է, վարչության ձևավորման պահին վարչությունում 3-4 տնտեսագետ և դատախազ են եղել, այդ կազմով են իրականացվել գործերը, հետո ավելացան և ներկայում 9 տնտեսագետի և 10 դատախազի կազմում է արդեն վարչությունը, և իհարկե այն պնդումը, որ արել է պարոն Քոչարյանը, ես համաձայն եմ և կիսում եմ այդ ուրեմն հայտարարությունը, քանի որ այն ծավալը, որի մասին մենք պատկերացում ունենք, այն ծավալի գործերը, որոնց մասով ուսումնասիրություն ենք իրականացնում, և այն ռեսուրսները նաև ժամկետային առումներով, որի ընթացքում մենք այդ ուսումնասիրությունը իրականացնում ենք, հիմք է տալիս պնդելու, որ իրականում անհրաժեշտ է շարունակաբար իրականացնել այդ ռեսուրսների ավելացման գործընթացը, բայց ես կցանկանամ նաև անդրադառնալ այն հարցին, որ ոչ միայն դատախազության համակարգում ռեսուրսների ավելացման խնդիր ենք տեսնում, այլ նաև դատարանում։ Մենք գիտենք, որ այս գործերը քննվում են մասնագիտացված դատարանի կողմից, հակակառուցության քաղաքացիական ուղղվածության դատարանի կողմից, և այս պահին 5 դատավորի կազմով է գործում։ Այսինքն ոչ միայն դատախազների, այլ նաև դատավորների թվի խնդիր կա, քիչ է։ Տեսեք, արդեն իսկ դատարան ուղարկված հայցադիմները, որոնք դեռևս չեն ավարտվել, դրանք շարունակում են քննվել, բայց դրան զուգահեռ իհարկե ուղարկում են նոր գործեր, և այն պայմաններում, երբ գործերն իրենց ծավալային առումով մեծ են, հասկանալի է, որ դրանց քննությունը չի տևում օրեր կամ շաբաթներ, կարող ամիսներ, տարիներ տևել։ Իհարկե այս ուղղությամբ փորձում ենք բոլորս ջանքեր գործադրել, որ հնարավորինս ողջամիտ ջանքերում քննվեն, այդ թվում նաև դատավորների վարկագծի մասով նույնը կարող եմ ասել, որ իրենք էլ են պատշաճ ճանասիրություն ցուցաբերում, բայց այսպիսի ծավալային գործերի պարագայում աճը գործերի դատարաններում քննության ենթակա գործերի աճը ակնհայտ է։ Պարոն Հարությունյան, ինչպես եք որոշում գործի կարևորությունը, որ դա
միգուցե ճիշտ չեմ արտահայտում, բայց ամեն դեպքում հնարավորինս արագ ավարտվի, հնարավորինս ավելի շատ ռեսուրս կուտակվի դրա բացահայտման վրա, դատարանում էլ առաջնահերթ կարգով քննարկվի, չէ՞ որ մենք նախկին շատ բարձրաստիճան պաշտոնյաների դեպքում մենք ինքներս լրագրողական հետաքննությունն անում ենք, եւ հիմա որ դուք որոշակի մարդկանց դեպքում ասում եք այսքան գույքի բռնագանցում, այսքան գումար, մենք դա վաղուց հաշվել ենք նրանց հայտարարագրերից, ելնելով օրինակ Գագիկ Ծառուկյանի, Գագիկ Խաչատրյանի դեպքում, Վլադիմիր Գասպարյանի եւ շատ, մենք բոլոր հայտարարագրերը ժամանակ առ որ անգիր գիտեինք եւ անգամ զարմանում էինք, եւ գիտեինք նաեւ այն գույքը, որոնք նրանք տիրապետում էին, բայց որոնք իրենց աններով չէին։ Տեսեք Գագիկ Ծառուկյանի դեպքում, որ անթիվ անհամար իսկապես գույք ունի եւ անցնում է ապօրինի ծակում ունեցով գույքի բռնագազման այդ օրենքի շրջանակներում, դատական վճիռ կա նրա աղջկան եւ փեսային վերաբերող որոշ գործով, բայց իր մասին, իր վերաբերյալ դեռ դատական վճիռ չկա։ Ինչով է պայմանավորված, որ մենք այս երեք գործերն էլ, որոնք դատական վճիռ ունեն, արդեն շատ այդքան խոշոր եւ շատ այդքան հայտնի անուններ չեն, քան որ մենք ամհարությունը սպասում ենք դրանց։ Ինչու, ինչպես է կընտրում, կամ ինչպես է լինում։ Դուք որոշակի անձանց առանձնացնում եք հայտնությամբ։ Ամենահայտնի անուններն եմ ասում, իհարկե ես կարող եմ տասնապատկել այդ անունների թիվը։ Ես կվերանամ անձանցից եւ չեմ խոսի հայտնության կամ հնչեղության մասին, այլ գործերը օբյեկտիվորեն դասակարգվում են ըստ դրանց ծավալների, ըստ դրանց մեծության, դրանցում առկա գույքերի քանակի, ժամանակահատվածի, այն փոխանցումների եւ այլ շարժերի, որոնց ծավալը մի դեպքում քիչ է, մի դեպքում շատ է, մի դեպքում միջին է ծավալը, եւ կարծում եմ դրամաբանական է եւ հասկանալի է, որ օբյեկտիվորեն այն գործերը, որտեղ գույքերի քանակն է քիչ, որտեղ ֆինանսական շարժերն են քիչ, որտեղ ընդհանուր առմամբ ծավալն է քիչ, թե փաստակազմի, թե ներկայացված ապացույցների, այդ գործերը առավել սեղմ ժամկետում են քննվում եւ ավարտվում։ Իսկ այն գործերը, որոնք ծավալային առումով մեծ են, հասկանալի է, որ ավելի երկար պետք է քննվեն։ Տեսեք, մենք այս առումով դասակարգումներ չենք իրականացնում։ Դատախազությունը որևէ անձի պարագայում իրականացնում է նույն գործառույթները և ունի նույն ռեսուրսները, թե ժամկետային, թե մարդկային, և այս առումով հասկանալի է, որ նույն ռեսուրսները մի դեպքում ավելին են պահանջում, ավելի շատ ջանքեր են պահանջում, մի դեպքում դրանք բավարար են ավելի սեղմ ժամկետում գործի ուսումնասիրությունը ավարտել և հայցադիմում ներկայացնել դատարան, և այս պարագայում իհարկե հասկանալի է, որ ոչ միայն ուսումնասիրության փուլում, այլ նաև արդեն դատական քննության փուլում է նույն սկզբունքը գործում։ Եթե գործը ծավալային առումով այդքան մեծ չէ, դատանում է դրա քննությունը ողջամտորեն ավելի արագ է իրականացվում, քան ծավալապես մեծ գործերի դեպքում։ Հիմա ընդհանրական ակնկալիքները ավելի խոշոր գործերի եւ ավելի հնչեղ անունների հետ է կապված հասարակության սպասումները։ Ինչպես ես նշեցի, դասակարգումը իրականացնենք ոչ թե հնչեղության, այլ գործերի բարդության տեսանկյունից։ Ես հասկանում եմ, նաև Տիկին Այվազյանն էլ նշեց, որ հանրությունն ունի որոշակի ակնկալիքներ, սոցիալական պահանջ, որոշակի սպասումներ, եւ հասկանալի է, որ մեր հարգելի հանրության լայն շրջանակներ չունեն եւ պարտավոր էլ չեն ունենալ այն իրավական գիտելիքները, որպեսի շատ խորացված կերպով ընկալեն, թե ինչ գործընթացներ են կատարվում եւ արդյունքներն են հետաքրքրում, բայց մենք բազմիցս հայտարարել ենք եւ նշել ենք, որ Հայաստանի Հանրապետությունն ընտրել է իրավական ճանապարհը ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման ոլորտում, եւ իրավական ճանապարհը հասկանալի է, որ շատ ավելի բարդ ռեսուրս պահանջող եւ ժամկետ պահանջող գործընթաց է, քան հակառակ որևէ այլ գործընթաց։ Համաձայն եք Տիկին Այվազյան, թե հնարավոր էր ավելի նույն իրավական գործիքների, իրավական ճանապարհների շրջանակներում ավելի արագ, ավելի շատ արդյունք ունենալ։ Չի կարելի երևի գնահատականներ տալ առանց բավարար ինֆորմացիա ունենալու։ Համաձայն եմ, որ ռեսուրսները քիչ են եւ գործերը շատ են, առաջնահերթությունները իրեն գիտեն, ինչպես են որոշում, չեմ կարող ասել իսկապես, բայց քանի ուրախ եմ, որ սկսվել է ինչ-որ process,
Եվ միգուցե պետք է կառավարությունը մտածի ավելացնելու են ռեսուրսները, որպեսզի կարողանա ռազմավարության հետակորության կոռուպցիոն ռազմավարության ունի նման ակնկալիք առաջադրանքներ դրել իր առջև, պարոն Հարությունյանը նշած թե ֆինանսիստների, թե տնտեսագետների եւ թե դատախարության թվի ավելացում ամեն դեպքում կան, հա, կա process այդ ավելացման դուք նկատում եք։ Երևի, բայց խնդիրը նաե որ process պետք է գնա, այսինքն շարունակական պետք է լինի եւ չեմ կարող ասել ավելի արդյունավետ կարողային աշխատել թե չէ։ Կարող եմ ասել, որ դեռևս հանրության ակնկալիքն է բավարարված չէ, բայց նորությամբ նշում առաջին հերթին նաեւ ոչ բավարար ինֆորմացիայի պատճառով կամ ոչ adekvat ինֆորմացիայի պատճառով, օրինակ որոշ դատական գործեր նույնիսկ շատ հաճախ լուրերով լուսաբանվում են, հա, եւ դրանք որպես կանոն մի քանի գործեր են եւ լուրերով չի տրվում համապարփակ ինֆորմացիա, հասկանալի չի շարքային քաղաքացու համար ընդհանրապես ինչ է արվում։ Այդ վիճակագրական 4 թվերը չեն տպավորվում, հա, որպեսի մարդիկ եւ process-ը չեմ պատկերացնում, որպեսի հասկանան դա ինչ է։ Եվ այդ մի քանի գործերն են ցույց տրվում, որոնց ձգված process-ը տեսնելով մարդիկ էլ ավելի են հիասթափվում, որովհետեւ նրանց թվում է, թե դա անվերջ process է եւ ոչինչ դրանից բացի տեղի չի ունենում։ Միջդեռ տեղի ունենում է եւ դրա վերաբերյալ բավարար ինֆորմացիայի կարիք կա, այստեղ կարծում լրատվամիջոցները եւս շատ մեծ անելիք ունեն բավարար եւ ճիշտ ձևաչափերով լուսաբանելու հանրությանը, ոչ միայն դատախաղության, բայց նաեւ իրավապահների, առհասարակ բոլոր ինստիտուտների գործերը, բայց իրավապահներին մասնավորապես։ Տիկին Այվազյան, մեկ այլ կողմից դիտարկենք խնդիրը։ Կա արդյոք այդ գործերի բացահայտման, վիճորներ կայացնելու վերաբերյալ իրավապահ համակարգում ներքին դիմադրություն, որտեղ իրավապահ համակարգում շատ այլ նախկին պաշտոնյաների նկատմամբ հարուցված քրեական գործերի դեպքում կարծիքներ հնչում են ոչ միայն հանրության, այլ նաև քաղաքացիական, քաղաքական շրջանակների կողմից, որ կա դիմադրություն, իրավապահ համակարգը դիմադրում է։ Երեք դատավոր Աննա Դանիբեկյանի լիազորությունների կասեցման դեպքում նույնպես նման կարծիքներ հնչեցին, որ նա միտումնավոր կերպով ամեն դեպքում արտադրության նախարարության հայցը դիմում է նրա լիազորությունների դատարացման վերաբերյալ, դա էր վկայում, որ նրա գործելավոճը հանգեցրել է նրան, որ նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ քրեական գործը կարճվել է վաղեմության հիմքով։ Թեև կարճ ժամանակահատված է այս ապօրինի գույքի բռնագանձման վերաբերյալ օրենքի կիրառումը ընդամենը 3-3.5 տարի, դուք նկատել եք իրավապահ համակարգում, դատախազությունում կամ դատարանում այլուր որոշակի ներքին դիմադրություն, որ դանդաղեցման կարող է հանգեցնել։ Այս նոր կառույցի ստեղծումից ի վեր չենք լսել նման խոսակցություններ, բայց ամենասկզբում հեղափոխությունից ի վեր բազմից սա խոսվել տարբեր հաստատություն, տարբեր ինստիտուտներում, առավել եւս իրավապահ համակարգում եւ դատախազությունում եւս այդ դիմադրության մասին։ Կոնկրետ անուններ կամ դեպքեր չեմ կարողանա իհարկե նշել, բայց նաև շատ բնական է, որ լինի այդպիսի դիմադրությունը, որտեղ եթե դու մարդկանց նույնն ես պահում եւ արդյոք գոյություն ունի միջավայր, գոյություն ունի այդ ընդհանուր ինստիտուցիոնալ ինչ որ մշակույթ, որը դու չես փոխում, եթե դու մարդկանց նույնն ես պահում, այսինքն բնական կլիներ, եթե լիներ այդ դիմադրությունը, անբնական կլիներ, եթե չլիներ նույն մարդկանցով այդ դիմադրությունը, դրա համար մենք չենք բացառում եւ ամենասկզբում, երբ որ չէ որ հեղափոխությունից հետո անմիջապես այն մարդիկ ակնկալում ինչ որ առանձին մարդկանց տեսնել ճաղավանդակների հետեւում եւ չէին տեսնում շատ արագ, առաջին հենց պատճառաբանությունները վերբերվում էին եւ նաեւ այդ ընկալումները կային, որ դրանք այդ ներքին դիմադրության պատճառով են կամ կապերի պատճառով են։ Հիմա այդպիսի ինֆորմացիա մենք չունենք, որպեսզի կարողանանք այդպիսի ենթադրություններ անել։ Հուսով եմ բավարար ժամանակ անցել է եւ բավարար հնարավորություններ ունեցել են նաեւ փոխեն կադրերին, եւ եթե դիմադրություն կա, ապա կարծում եմ դա արդեն ղեկավարության խնդիրն է, ճիշտ կադրերով համալրել, եթե դա հեղափոխությունից անմիջապես հետո հնարավոր չէր անել։ Այժմ կարծում եմ, իհարկե այլ հարց է, որ առհասարակ կադրերի խնդիր կա բոլոր ոլորտներում, երբ որ նոր մարդիկ են խուսափում եւ մասնավորապես կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտ, առնվազն կարող եմ հավաստիացնել, որ եւ դատախազությունը միգուցե, բայց նաեւ կանխարգելման դաշտում եւ արտահայտության նախարարությունում այդ մարմնում այդ
համապատասխան վարչությունում շատ դժվար են կադր կարողանում ներգրավել, և պատճառները բազմաթիվ են, նախ աշխատանքն է դժվար, ռիսկային ինչ-որ տեղ կարող է համարվել, բավականին ծավալ ունե, բազմա պրոֆիլ է, յուրահատուկ այդպես մասնագիտացումները պահանջում, աշխատավարձը բավարար չէ որպես կանոն, դրա համար կադրային խնդիր ընդհանրապես բոլոր տեղերում կա, և մինչև կադրային խնդիրները չլուծվեն, մենք չենք կարող իհարկե ակնկալել, որովհետև նույնիսկ եթե նույնիսկ կան ինչ-որ փոքրաթիվ լավ կադրեր և մի շարք այլ տեղեր թափուր են, այդ փոքրաթիվ լավ կադրերը իրենք աշխատում են 2-3 անգամ ավելի շատ, և ամեն մարդ չի կարողանա դիմանալ բնականաբար այդ ծանրաբեռնվածությանը, և վաղթեուշ մենք կարող ենք կորցնել նաև այդ կադրերին, դրա համար նաև այդ որոշ կառույցների համար նաև աշխատավարձային խնդիրների, աշխատավարձի բարձրացման խնդիրների պետք է լուծվի կառավարության կողմից, որպեսզի կարելի լինի ակնկալել նրանցից պատշաճ այդպես արդյունք։ Եվ մի բանի էլ էի ճիշտ ասած, ես ուզում անդրադառնալ նաև արդյունավետության հարցին է վերաբերում, իրական իսկապես դժվար աշխատանք է տարվում մասնավորապես այս կառույցի կողմից, և դրա համար կարևոր է, որ նաև ստեղծ ոչ միայն զուտ այդ ինստիտուտների խնդիրն է, որ պետք է նորմալ աշխատեն, նորմալ մարդիկ աշխատեն, բայց նաև դրա աջակցող համակարգի խնդիրն է, հա, օրինակ նույն համընդհանուր հայտարարագրումն է, որ պետք է ինչ-որ տեղ կարողանա օգնել ապագայում լուծել շատ խնդիրներ, այն ինչ-որ այսօր մեծ առաջադրանք է, մեծ աշխատանք է, աշխատատար է բավականին, հա, իրավապահների համար հուսով ենք, որ այդ համընդհանուր հայտարարագրման միջոցով որոշակիորեն կհեշտացվի այդ թվերի համադրման, ապացույցների հավաքագրման և այլ խնդիրները։ Կարող է առաջ գործերի նպաստի, որ գործերի քանակն էլ ավելանան։ Հնարավոր է, բայց նաև ավելի հեշտ կլինի միգուցե վերհանել խնդիրները և ավելի շուտ բացահայտել խնդիրները և չթողնել, որպեսզի տարիներ մարդիկ թալանեն և հետո կանգնեն արդարադրության առաջ, բայց ավելի արագ վերհանվեն այդ խնդիրները։ Բնականաբար դրան համահունչ պետք է կադրային բազան զարգացվի, այսինքն չպետք է ակնկալել, որ նույն քանակով մարդիկ ի վիճակի են այդ մեծաքանակ գործեր վարել։ Եվ երկրորդն էլ, կրկին էլ մեր վերջին Իտալիայի փորձից ելնելով, մենք, երբ որ այնտեղ հարց բարձրացրեցինք այնտեղի իրավապահ մարմինների մոտ, հարցրեցինք, թե իսկ իրենց մոտ ինչքան պաշտոնատար անձիկ, ինչքան կանխիկով գումար կարող են ունենալ, նրանք երկար ժամանակ չէին հասկանում այդ հարցադրումը, որովհետև համարում էին, որ եթե որևէ մեկը մեծ քանակով կանխիկ գումար է պահում իր մոտ, ինչը որ մեր հայտարարում նշվում է, դա արդեն ռիսկ է, արդեն համարվում է, որ դա խնդրահարույց պաշտոնյա է ինքնին, մեր մոտ դրանք կարծես դեռ չենք հասել, ճիշտ է կանխիկի սահմանափակում կա, բայց ամեն դեպքում մենք չենք հասել նրան, որ օրինակ արգելվի, որ մարդիկ 100 հազարավոր դոլարների, եվրոների գումարներ պահեն մոտ, այդ մարդկանց ևս, եթե դիտարկել որպես պոտենցիալ թիրախներ այս օրենքի և ինչպես մոտացելով ինչ նկատի ունենք, ինչպես իմանանք, օրինակ Գագիկ Ծառուկյանի տանը որքան կանխի գումար կա, լավ հարց եք տալիս, կամ մեկ ուրիշ նախկին պաշտոնյա, չկենտրոնանանք Գագիկ Ծառուկյանի վրա, թեկուզ նույն Ռոբերտ Քոչարյանի նախկին նախագահ, ով նույնպես և նրա հարազատները անցնում են ապօրինի ծագմամբ գույքի բռնագանձման օրենքի շրջանակներում, ճիշտ եք ասում, դա հնարավոր չէ իմանալ, և հենց այդ պատճառով հնարավոր է խափել, և հնարավոր է խափել ավելի մեծ թվեր տալ, և այդ մեծ թվերի դիմաց հետագայում ստանալ ինչ-որ արտոնություններ, չգիտեմ, գույք, նվերներ, տարբեր բաներ, այսինքն այդ ևս ռիսկային գործոնը ոնց որ ավելացնում է, և որտեղ են իրենք պահում այդ կանխիկը, դոշակի տակ չեն ակնհայտորեն պահում, չէ, ինչ որ ամենայն հավանականությամբ այդ գումարը կամ չկա, կամ ինչ-որ ուրիշ այլ կերպ է դրսևորվում։ Ուզում եմ, սա ինչի եմ նշում, որ կան գործիքներ, որոնց միջոցով մենք պետք է ավելի լավ փորձենք կանխարգելել կոռուպցիան, և դրանք նաև կօգնեն ավելի ճիշտ վերհանելու և ավելի
արագ ու ավելի մեծականակ միգուցե գործերի արձագանքելու համար։ Բացի այն, որ մասնագետների թվի խնդիր ունի եւ դատախազությունն եւ դատարան տվյալ ապրանիցակման գույքի գործերին վերաբերող, այլ ինչ գործիքների կարիք ունեք դուք ավելի արդյունավետ աշխատելու համար, ավելի արագ, ավելի մեծաթիվ գործեր բացահայտելու համար։ Տեսեք, նոր ինստիտուտի պարագայում մարտահրավերները բազմաթիվ կարող են լինել։ Եվ գործերի քննության արագության տեսանկյունից դրանց ոչ այնքան արագ լինելու, ինչպիսի ակնկալիքը որ կա լինելու տեսանկյունից, տարբեր հանգամանքներ կարող են լինել, ընդ որում թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ։ Դրանք բազմաշերտ են, շատ են, ամբողջը չենք հասնի հասկանալի քննարկել, բայց եթե խոսենք օրինակներով, մեկ օրինակ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ հանգամանքներից, օբյեկտիվ պատճառներից մեկը, ըստ իս ամենավառ օրինակներից մեկը, նոր ինստիտուտի պարագայում օրենսդրության զարգացումն է։ Օրենսդրական խնդիրների վերհանումը, լավարկումը օրենսդրության եւ այլն։ Կարող եք ասել ինչ օրենքի որ դրույթ է կամ ինչն է խանգարում ավելի ձեզ, կոնկրետ ձեզ ավելի արագ աշխատելու համար։ Ինչ է փոխվում, որ դուք առաջարկություն ներկայացնեք օրենսդրին կամ գործադիրին նման փոփոխության հանդես գալ։ Երբ մենք խոսում ենք օրենսդրական փոփոխությունների անհրաժեշտության մասին, իհարկե այստեղ խոսքը չի գնում միայն եւ բացառապես ապօրինցակ ունեցող գույքի բռնականացման մասին օրենքի։ Քանի որ հայտնի է, որ այս վարույթները քննում են քաղաքացիական դատավարության կարգով, օրինակ այս պարագայում ինձ համար ամենաարտահայտիչ եւ ցայտուն օրինակներից մեկն է սա, որ ապօրինց ակունեցող գույքի բնագանձման մասին ինստիտուտի ներդրումից հետո դեռևս այն ժամանակ որոշում կայացրեց, որ այս կարգով պետք է քննվեն գործերը, բայց քաղաքացիական դատավարության գործող օրենսգիրքը այս ծավալով, այսպիսի փաստակազմով եւ այսպիսի ծավալուն ապացույցների համար հատուկ կարգավորումներ չունի, չունի հատուկ վարույթ, առանձնահատուկ կարգավորումներ եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ այսպիսի ծավալի դեպքում քաղաքացիական, ուրեմն հարաբերությունների դասական առումով, հա, քաղաքացիական դատավարության կարգը որոշակի խոչընդոտների կարող է հանգեցնել, թե փաստակազմի բացահայտման, փաստերի ուսումնասիրության եւ թե հետագայում այդպիսի մեծ ծավալով ապացույցների հետազոտման տեսանկյունից։ Սա օբյեկտիվ կողմերի խնդիրներից մեկն է, մեկ օրինակ։ Իսկ սուբյեկտիվ օրինակ։ Սուբյեկտիվ կողմից եւս մեկ օրինակ, տեսեք, քանի որ գործերը դա փոխկապակցված է այդ օբյեկտիվ խնդրի հետ, քանի որ գործերը քննվում են քաղաքացիական դատավարության կարգով, քաղաքացիական դատավարության օրենսգիրքը բազմաթիվ հնարավորություններ է ընձեռում, նաև մյուս կողմին, պատասխանող կողմին, որոշակի պատճառներով ցկցկելու գործընթացները։ Ես իհարկե սա որպես համընդհանուր խնդիր չեմ ասում, որովհետև շատ դեպքերում նաև պատասխանող կողմը իր վարկագծով եւ իր քայլերով ցույց է տալիս, որ շահագրգռված է գործը իրոք ողջամիտ ժամկետում քննելուն եւ որոշ դեպքերում նաեւ գործողություններն էլ բովանդակային առումով ցույց են տալիս դա։ Բայց կան նաեւ դեպքեր, ցավով պետք է արձանագրենք, երբ օգտվելով քաղաքացիական դատավարության օրենսգրքով նախատեսված հնարավորություններից տարբեր միջնորդություններ ներկայացնելու հնարավորություններից տարբեր, ինչպես ինչպես Ռոբերտ Քոչարյանի դեպքում վաղեմության ժամկետ անցավ, այս պարագայում մի փոքր տարբեր է քրեականից, քանի որ այստեղ վաղեմության ժամկետը մեկն է, կամ իրավիճակ քաղաքական փոխվի եւ գործերը կասեցվեն, բայց համենայն դեպքում այլ սուբյեկտիվ կողմն է, որը կարծես թե բխում է օբյեկտիվ պատճառից, երբ հնարավորություն են ունենում նաեւ օգտվելով այդ գործիքակազմից որոշակիորեն ձգձգել գործընթացները։ Մենք օրենսդրական փոփոխությունների մասով, դրանց անհրաժեշտության մասով քաջ դիտակցում ենք եւ 2020 թվականից ի վեր ապօրինցակունեցող գույքի բռնագանձման մասին օրենքում կատարվել են փոփոխություններ, որոնց նախաձեռնողը մենք ենք եղել, հենց հիմա էլ շրջանառված է փոփոխություն արդեն քաղաքացիական դատավարության օրենսգրքում, բայց տեսեք, այստեղ էլ կան կարևոր հանգամանքներ, որոնց կցանկանամ առադարձ կատարել, ինչի շատ էական փոփոխություններ դեռևս չենք շտապում կատարել, նաև հենց քաղաքացիական դատավարության օրենսգրքում եւ ինչու՞ չէ նաև օրենքում։ Սա էլ ունի իր օբյեկտիվ պատճառաբանությունը։
Քանի որ ինստիտուտը նոր է եւ հասկանալի է որ այս մասով չունենք դեռևս հարուստ դատական պրակտիկա, մենք դեռևս ընդամենը 3 վճիռ ունենք, որոնք դեռևս օրինական ուժի մեջ չեն մտել, հասկանալի է որ այստեղ էլ կա բողոքարկման հնարավորություն եւ այլն։ Ես խոսեմ ինձ մոտ արկա գործի մասով, դեռևս ժամկետի մեջ է, դեռևս չեմ ստացել բողոքարկման։ Որ գործն է ձերը այս 3-ից։ Կարապետ Գուլյանի մասով վճիռի մասին է խոսքը։ Եվ տեսեք, երբ որ մենք խոսում ենք դատական պրակտիկայի, դեռևս հարուստ պրակտիկայի բացակայության մասին, այս պարագայում էլ սա հիմք է տալիս շատ չշտապելու փոփոխություններ կատարելու տեսանկյունից, քանի որ նաև դատական պրակտիկայի ձևավորման արդյունքում նաև դատաների դիրքորոշումները հասկանալու, պատճառաբանությունները հասկանալու տեսանկյունից հնարավոր է, որ ի հայտ գան այնպիսի նոր հանգամանքներ, այնպիսի նոր կարիքներ, որոնք նույնպես պետք է հաշվի առնվեն այս կամ այն օրենսդրական փոփոխությունը կատարելիս։ Սա առաջինը, ներողություն, եւ շատ կարճ եւ ավարտեմ, եւ երկրորդ կարևոր, կարծում եմ, օբյեկտիվ հանգամանքներից է այն, որ մեզ բոլորից հայտնի է, որ օրենքը այս պայն, օրենքի սահմանադրականությունը այս պայն վիճարկվում է Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատանում, եւ մենք դեռևս չունենք սահմանադրական դատանի դիրքորոշումը, սա նույնպես կարող է էական հանգամանքների փոփոխության հանգեցնել, նաև անհրաժեշտ օրենսդրական փոփոխությունների տեսանկյունից։ Այսինքն ցանկալի կլիներ ամեն դեպքում, որ սահմանադրական դատարանը հնարավորինս շուտ որոշում կայացներ։ Տեսեք, ցանկացած պարագայում իհարկե դա էլ շատ բարդ գործընթաց է, եւ որևէ մեկս չեն կարող այսպես հաստատապես փոփոխել։ Եթե ճիշտ խաղում 2022 թվականին են այո դիմել ընդդիմադիր պատգամավորներ համանդրական դատարանը, կարծում եմ ավելի շուտ էր ընդունումից, այո, մի փոքր ժամանակ անց, բայց մենք բոլորս էլ հասկանում ենք, որ դա էլ շատ բարդ գործընթաց է, այսպիսի օրենքի համանդրականությունը վիճարկել բոլորովին նոր ինստիտուտի պարագայում։ Իհարկե բոլորս էլ սպասում ենք ուրեմն համանդրական դատարանի ակտին, որովհետև դա այդ ակտը եւ սահմանադրական դատարանի դիրքորոշումը շատ հարցերի պատասխաններ կարծում եմ կտա։ Պարոն Հարությունյան, Տիկին Այվազյանը խոսեց քնող դատախազների, միգուցե նաեւ դատավորների վարձատրության վերաբերյալ։ Ձեր աշխատավարձը բավարարում է ձեր կարծիքով նման չափի գործ ծանր գործ իրականացնելու համար։ Տեսեք, շատ սուբյեկտիվ հարցեր տալիս։ Իհարկե սուբյեկտիվ է, ցանկացած դեպքում կարող եք ասել ոչ, բայց համեմատած իրավաբանական դաշտում գոյություն ունեցող վարձատրություն կամ փաստաբաններ կամ դատավորներ տարբեր են, չէ՞, նրանց վաստակած գումարը։ Ինչպես ես նշեցի ամենասկզբում դեռևս մեր հաղորդման, ցանկացած հարցի պետք է, կարծում եմ, առադառնալ նաև դրա համեմատության մեջ։ Եվ այս կամ այն չափի բավարար կամ ոչ բավարար լինելու, ցածր կամ բարձր լինելու հանգամանքը նույնպես այդ համեմատության դիտույթում է պետք դիտարկել։ Արդարության համար, արդյունքներություն արդարության համար պետք է նշեմ, որ նույն պետական համակարգում այլ ուրեմն պաշտոնս բայցնող անձանց համեմատ մի դեպքում բարձր է այս ոլորտի դատախազների եւ դատավորների աշխատավարձը, բայց իհարկե մասնավոր ոլորտում կարող են լինել եւ վստահ եմ կան դեպքեր, երբ շատ ավելի շատ են վարձատրվում իրավաբանները, այդ փաստաբան գործընկերները։ Քանի գործ կա հիմա ձեր վարույթում, դուք քանի գործ եք ուսումնասիրում։ Տեսեք, 13 թե 14 գործ, որ ուղարկված է դատարան, հայցադիմումներ են, եւ 2011-ից ավել, կարծում եմ, այս պայն հստակ թիվը չեմ հիշի, որ դեռևս ուսումնասիրության գաղտնի փուլում են, եւ իհարկե չհաշված այն գործերը, որոնք արդեն ավարտվել են։ Այդ թիվը չեմ նշում, դրանք ես անձամբ ձեր նկատի ունեմ։ Այո, ես անձամբ իմ մասին եմ խոսում, որոնք արդեն ուսումնասիրվել եւ ավարտվել են, դա այդ թվի մեջ չի մտնում, բայց իհարկե դա էլ է որոշակի ջանքեր եւ ռեսուրս պահանջում։ Ձեզ եթե պետական համակարգից կամ փաստաբանական այդ դաշտից առաջարկություն լինի շատ ավելի բարձր աշխատավարձով, կփոխեք ձեր աշխատանքը։ Իրավաբանությունը ամեն դեպքում եւ ձեր կուտակած ողջ ինֆորմացիան դատախազության այս գործունեությունից տանելով ձեզ հետ։ Ես կգերադասեմ այս պայն ենթադրության դաշտ չմտնել,
իրականացնում եմ այն աշխատանքը, որն իրականացնում եմ, և ունեմ հստակ մոտիվացիաներ այս աշխատանքը իրականացնելու, այդ թվում այն կարևոր և պատասխանատու աշխատանքը, որ իրականացնում ենք, հասկանալով, որ այս աշխատանքը միտված է պետության հզորացմանը, սա թիվ մեկ և կարևորագույն մոտիվացիաներից մեկն է։ Իսկ հետագայի մասով առաջարկում եմ ենթադրությունները այս պահին չանել։ Որքան խոցելի են այս պահի դրությամբ դատախազները և դատավորները նաև այս առումով, Տիկին Այվազյան։ Դատավորները կարծես թե ավելի, դատախազների մասով չեմ կարող, եթե անկեղծ ասեմ ասել, դատավորների մասով իհարկե կան խնդիրներ, որքանով է օբյեկտիվորեն գնահատվում նրանց աշխատանքը, ԲԴԽ-ի որոշումներն են երբեմն հարցականի տակ դրվում, նրանք պետք է որ ավելի անկախ լինեն, որպես անկախ մարմին, այսինքն անկախ ճյուղ, հա, կառավարության, բայց վստահ չեմ, որ այդ անկախությունը ապահովում է։ Դատախազների մասով չեմ կարող այդպես ենթադրություն անել։ Իսկ բայց ես կուզենամ մի դիտարկում անեմ ձեր Վարնհարությունյանի ուղղված նախորդ հարցի հետ կապված, կարծում եմ, որ պետական համակարգում աշխատելը առաքելություն է, որ եւ բարեբախտաբար ոչ բոլորն են, որ աշխատավարձով են միայն առաջնորդվում, կամ գումարով են առաջնորդվում, և հատկապես դա իրավաբաններին է վերաբերվում, որտեղ իրավաբանները դրսում ավելի շատ աշխատավարձ կարող են բնականաբար ստանալ, և այդ առումով իրավաբանների աշխատանքը պետական համակարգում կարծում եմ շատ պետք է գնահատել, ես ոչ միայն ֆինանսապես նկատի ունեմ, այլ առհասարակ շատ գնահատելի է, որ մարդիկ ընտրում են պետական ոլորտը և փորձում են այնտեղ ինչ-որ փոփոխություն բերել, և ոչ միայն անպայման դրսում փող վաստակելով, այնպես որ այդպես։ Տիկին Այվազյան, ապօրինի գույքի առկայությունը այսօր ինչ ազդեցություն ունի մեր երկրի անվտանգության, ներքաղաքական, իրավական և այլ ոլորտների վրա։ Գիտեք, իմ համար շատ կարևոր է հասարակության վերաբերմունքը, որովհետև մենք անվտանգության ասիրով շատ հաճախ հենց պաշտպանությունն ենք նկատի ունենում, իհարկե պաշտպանության ոլորտում էլ կա կոռուպցիա և եղել է, և այնտեղից գողացված վերադարձնելու խնդիր ևս կա, բայց ամենակարևորը երևի քաղաքացիների ընկալումներն են, քաղաքացիների ինքնազգացողությունն է տվյալ պետության մեջ, և նրանց վստահությունը իշխանությունների նկատմամբ, վստահությունը իրավապահ համակարգի նկատմամբ, իրենց խոցելիության հետ կապված ընկալումները, և քանի դեռ մենք չունենք այնպիսի իրավիճակ, որ քաղաքացիների գոնե մեծ մասը վստահում է պետական մարմիններին, պետական համակարգին, իրավապահ համակարգին մասնավորապես, մենք չենք կարող նույնիսկ դեռևս մի կողմ դնելով այդ արտաքին, հա, մարտահրավերը, մենք չենք կարող ունենալ այդպես ապահով հասարակություն, որը որ իրեն ապահով զգա։ Այստեղ իսկապես շատ մեծ անելիքներ կան, որպեսզի վերականգնվի ես վստահությունը պետական կառույցների նկատմամբ և մասնավորապես իրավապահների։ Ինչ վերաբերում է իրավապահներին, իրենց նկատմամբ վստահություն նաև մի գործոնով շատ ավելին պետք է լինի, որովհետև երբ որ քաղաքացիները, եթե մենք ուզում ենք, որ այսօրվա կոռուպցիոն դեպքերի հետ կապված քաղաքացիները ազդարարեն, բողոքեն, դիմեն, այնտեղ առաջին քայլերը պետք է անի իրավապահ համակարգը, եթե չկա այդ վստահություն իրավապահ համակարգի նկատմամբ, ապա քաղաքացիները աչք փակեն նաև այսօրվա կոռուպցիայի նկատմամբ, և աչք փակեն կոռուպցիայի վրա, և այդպիսով չի բացահայտվի նոր կոռուպցիան, և ամեն անգամ մենք ստիպված կլինենք նախկին կոռուպցիայի հետ առնչվել, մինչդեռ մեր օրերում ևս տեղի են ունենում ոչ մաքուր գործընթացներ, որոնք որ կան կասկածներ, վստահաբար կարող են լինել ապացույցներ, բայց դրանց համար նաև շատ կարևոր է լինի քաղաքացիների վստահությունը համակարգի նկատմամբ, որպեսզի իրենք չվախենան և ձեռնպաղ չմնան գնալ, բողոքել և այլն։ Այսօր այդ ազդարման համակարգի մասով գիտեմ, որ այսօրվա թեման չի միգուցե, բայց նաև ինչ-որ չափով վերաբերելի այսօրվա խնդրի, որովհետև այսօր են արդեն կուտակվում այդ ապօրինի գումարները, կուտակվում, ձեռք բերվում այդ ապօրինի գույքը, որ վաղը մյուսօրը պետք է դառնա տվյալ ստորաբաժանման, հա, խնդրի լուծման առարկա։
դրա համար շատ կարևոր է ընդհանրապես մտածել ոնց անել, որպեսզի բոլոր ինստիտուտների նկատմամբ վստահությունը վերականգնել։ Հանրային շրջանակներում էլ երբեմն մտահոգություններ են հնչում, թե ինչու գնալ մինչև 90-ական թվականները և քննել այն ժամանակ ձեռք բերված գույքը, որովհետև շատ դժվար է ապահովել դրա ծագման աղբյուրները, կամ գուցե բոլորովին էլ արդարացի չի հասնել այդ թվականները։ Դուք ինչ կարծիք ունեք? Գիտեք, սխալ կլիներ չվերցնել այդ թվականները։ Իհարկե դժվար է ապացույցներ ձեռք բերելը վստահաբար, եւ մարդիկ դժվար կկարողանան իրենք ապացուցել, որ դա գույքը ձեռք են բերել ազնիվ ճանապարհով, բայց սխալ կլիներ չգնալ, եւ հատկապես եթե վերցվեր օրինակ միայն նախկին 10 տարին կամ նախկին 20 տարին, դա անպայմանորեն ստանալու էր նաեւ քաղաքական աստառ, իհարկե Կարծում եմ սխալ չէր, առավել եւս, որ իսկապես որոշ մարդիկ սկսել են հարստանալ հենց 90-ականներին եւ ապօրինի եղանակով հարստացել են, այսօր նրանք իրենց հարստությունը պարզապես բազմապատկում են, մի քանի անգամ մեծացնում են, բայց ակունքները դրված են եղել այն տարին։ Իհարկե հատկապես որ կարծիքա, եթե խոսքը վերաբերում է ոչ թե պաշտոնյաներին կամ շատ հայտնի գործարարների, որոնք փոխկապակցված են պաշտոնյաների կամ որ ժամանակ իրենք են եղել պաշտոնյա, այլ ասենք բժիշկների կամ ոչ շատ մեծ գործարարների կամ այլ մասնակցության տեր մարդկանց, որոնք հնարավորություն են ունեցել շատ գումար աշխատելու։ Հարցականներ կարելի է տալ, բայց ես չեմ կարծում, որ սխալ է եղել այդ որոշումը։ Իհարկե հնարավոր է, որ դժվար է, որոշ իսկապես ապացույցներ գտնելը վստահաբար դժվար պետք է որ լինի, բայց առնվազն նրանք է պետք է դառնան։ Գիտեք, նաև այն ժամանակ կուտակվել է այդ գումարները, ինչի մեջ են շրջանառվում այսօրվա իրավիճակում, հա, որքանով են իրենք դրվել օրինական ապօրինի գործունեության մեջ, դա էլ եւս կարող է խնդիր լինել։ Չգիտեմ, այստեղ երևի դուք ավելի ճիշտ կլինի ասեք, թե ձեր համար ինչ խոչընդոտներ է ստեղծվում։ Ունեք նման գործեր, նման վաղնություն ունեցող, այո, պետք է այդքան հետ գնաք, ճիշտ է, սխալ է, բացահայտվող են դրանք։ Տեսեք, ճիշտ է, թե սխալ է, դա չափազանց նեղ մասնագիտական հարց է, որը հիմա տարբեր հարթակներում քննարկվում է, թե նաև սահմանադրական դատարանում ընդհանուր օրենքի սահմանադրականության հարցի որոշման համատեքստում։ Բարդության առումով, ինչպես նաև Տիկին Այվազյանը նշեց, սա երկկողմանի բարդություններ առաջացնող գործընթաց է, թե դատախազության համարով առաջին հերթին պետք է որոշակի ապացույցներ ձեռք բերի, եւ առաջնահերթ ապացուցման բեռը կրող մարմինն է, որ նաև այդ հին ժամանակներում ձեռք բերված ակտիվները չեն հիմնավորվում օրինական եկամուտներով, եւ մենք լավ հասկանում ենք, որ սա բարդ գործընթաց է նաեւ մյուս կողմի համար, եւ շատ են հնչում քննադատություններ այն առումով, որ այդ շատ երկար տարիների վաղնության գույքերի մասով, որ անձի մասով էլ որ ուսումնասիրություն կատարես, կարծես թե ապացույցների բավարարության խնդիր կլինի ապացուցելու, որ իր գույքն օրինական է, բայց այս մասով ես կարծում եմ տեսանելի պատասխան է տալիս վիճակագրությունը։ Մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում, թե հիմա, թե այդ թվականներին մի քանի միլիոն մարդ է ապրել, աշխատել, նաև այդ 90-ականների, 2000-ականների ընթացքում, բայց ինչպես դուք նշեցիք, մենք ունենք դատան ուղարկված 108 անձի գույքի վերաբերյալ 108 անձի գույքի վերաբերյալ գործ, 1.4 միլիարդ դոլարի շրջանակներում, մինչդեռ անգամ 3 էլ հայտարարություն հնչեց, որ տարբեր հաշվարկների համաձայն Հայաստանից դուրս է եկել, ոչ միայն Հայաստանում կա ապօրինի, այլ Հայաստանից դուրս է եկել մոտ 10 միլիարդ դրամի դոլար գումար։ Եվ շատ փոքր, սա արդեն ըստեյության այլ հարց է, բայց եթե վերադառնանք, հա, այդ 90-ականների, 2000-ականների սկզբի, կարծում եմ այս վիճակագրությունը, երբ մի քանի միլիոն բնակցություն ունեցող եւ այդ ամեն ինչի մեջով անցած, ուրեմն պետության դեպքում կա 108 նման գործ այս պահին ուղարկված դատարան, չէ, կարծում եմ այստեղ մեծի կամ փոքրի կամ շատի քչի մասին չի խոսքը, այլ սա հստակ պատասխանն է այն հարցին, դե
ում մասով էլ որ ուսումնասիրություն իրականացվի, այդպիսի խնդիր կարող է առաջանալ, բայց ինչպես նախորդիվ նշեցի, այստեղ ում մասով էլ որ ասես ուսումնասիրություն իրականացնելու հենց խնդիրն է, որ դատախազությունը հստակ կաշկանդված է օրենսդրական հիմքերով, ամեն անձի մասով չէ, կամ ամեն անձի պատկանող գույքերի մասով չէ, որ դատախազությունը ուսումնասիրությունը իրականացնում, այլ ուսումնասիրությունը իրականացնում է օրենքով նախատեսված հիմքերի առկայության պարագայում։ Պարոն Հասնյան, մի այսպիսի հարց էլ, միշտ հնչել է կարծիքներ, և դա իսկապես այդպես է, որ ապօրինի հարստացած մարդիկ կարողացել են բավականին լավ մասնագետներ, իրավաբաներ, տնտեսագետներ վարձել և իրենց այդ գումարները շատ լավ օրինականացնել, այսպես ասած, որքան հնարավոր է շատ բարդ սխեմաներով, տարբեր երկրներով, պտտելով, վերելով։ Օրինակ ես հիշում եմ իմ լրագրողական պրակտիկայի ընթացքում, երբ որ օտարերկրյան ներդրման մասին էր խոսք գնում, և անգամ դրա սեփականատերը հայտնաբերում էինք, որ անգամ սպիտակամորթ չի, սևամորթ Աֆրիկայից ինչ-որ մեկն է, պարզվում է դրա տակ կա հայաստանյան գումար, և իրական սեփականատերը Հայաստանում գտնվող գործարար կամ պաշտոնյա է։ Ինչպեսի նման ինչ բարձ խեմաների եք օրինակ հետաքրքիր հանդիպում, նման ինչ մախինացիաներով են դուրս հանվում, ներս բերվում կամ դրսում պահվում այդ գումարները, ակտիվները։ Շնորհակալություն հարցի համար, տեսեք, յուրաքանչյուր դեպք անհատական է, յուրովի է, և այսպես կոնկրետացնել, հստակ նշել մեկ կամ երկու սխեմա, այդքան էլ ճիշտ չի լինի, իհարկե շատ են նման բարդությունները, հատկապես երբ խոսք է գնում Հայաստանի Հանրապետությունից դուրս գտնվող ակտիվների մասին, դրան շրջանառության մասին, շատ են դեպքերը, երբ անձինք գույքեր են ձեռք բերել այլ անձանց անվամբ, իրենց փոխկապակցված կամ մինչև ոչ փոխկապակցված անձանց անվամբ, կան դեպքեր, երբ գույքերը կամ ակտիվները շրջանառվել, ապացուցել, որ տվյալ մարդու գույքը, դա այդ տվյալ մարդու գույքն է, բայց գրանցված է իր վարորդի կամ զուգանչի, չէ, շատ հայտնի տարածված բաներ դա հանգամանքեր։ Տեսեք, նման վարույթներում հեշտ ապացուցելի, կարծում եմ, շատ քիչ փաստեր կան, հատկապես այդ ինչի մասին դուք խոսում եք, ապօրինի ծագումով գույքի բռնակազմման մասին օրենքում սահմանված է որպես իրական շահառու, այդ եզրույթով է սահմանված, երբ անձին պատկանում է մի գույք, որը սեփականության իրավունքով պատկանում է այլ անձի կամ որևէ մեկի սեփականության իրավունքով չի պատկանում, իհարկե դա լրջագույն մարտահրավերներից և այսպես բարդ ապացուցելի հանգամանքներից է, ինչպես կընթանա և ինչպես կզարգանա այս ամեն ինչը և ինչպես նաև այդ ապացուցողական շեմը կզարգացում կունենա, քանի որ կարծում եմ գիտեք, որ ապօրինի ծագումով գույքի բռնականացման վարույթներում նաև ապացուցողական շեմն է մի փոքր նվազ, քան այլ վարույթներում, հատկապես քրեական գործերով, և մենք նաև այս ուղղությամբ դատական պրակտիկայի զարգացմանն ենք սպասում և այդ ուղղությամբ ջանքեր ենք գործադրում, հետագան ցույց կտա ժամանակը, տարբեր ակտերով, դատաների պատճառաբանությունները, ինչպես են հիմնավորված համարում, ինչպես չեն համարում, սա հետագան ցույց կտա։ Շնորհակալություն։ Եվ Տիկին Այվազյան, այս ապօրինի ծագում ունեցող գույքի բացահայտումը ինչ նշանակություն ունի ժողովրդավարության, ընդհանրապես պետության և եվրոպական ինտեգրացիայի համար, և եթե կունենաք արձագանք նաև այս վերջին դիտարկումների վերաբերյալ։ Ժողովրդավարության համար արդեն նշեցի, դա շատ կարևոր է, որպեսզի մարդկանց մոտ լինի արդարության զգացումը։ Եվրոպական ինտեգրման մասով չեմ կարող ասել, եվրոպական ոչ բոլոր երկրները ունեն այս մեխանիզմները, բայց ընդհանուր այդ արդարության և արդարադատության ֆոնի վրա և օրենքի գերիշխանության ֆոնի վրա, այն որոշակյուն կարծում կգնահատվի պարզապես, կոնկրետ ուղղակիորեն վստահ չեմ, որ դա համարվելու է ինչ-որ գործոն, որի դիմաց մենք այդպես հինգուխա չենք ստանալու, հա, այսպես ասեմ։ Ընդհանրապես ամեն դեպքում այս գործընթացը կոռուպցիայի դեմ պայքարի ընդհանուր փաթեթում, գործողությունների ընդհանուր փաթեթում շատ
կարևորվում է եւ բարձր է գնահատվում։ Դուք հետևում եք այս գործերի քննություններին, դատախազությունից մինչեւ դատարաններ, ինչ որ մոնիտորինգ իրականացնում եք, կամ ինչ մոնիտորինգ եք։ Ավելի շատ, երբ որ բացահայտվում են այդ գործերը, երբ որ դատարան են հասնում եւ արդեն հասանելի են հրապարակային դատարաններ, ավելի շատ դրա մենք անելու ենք, դեռևս ոչ չունենք այս մասով, բայց նախատեսում ենք այո։ Ունեք, այսպես ասած, ձեր վերջնական վերջին խոսքը։ Լսեք, ես կարող եմ ասել հետևյալը, ինչպես նաև Տիկին Այվազյանը նշեց, կոռուպցիայի դեմ պայքարը նա գործողությունների կոմպլեքսը տարբեր ուղություններով պետության ջանքեր, քրեայիրավական առումով, կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի գործողությունների առումով, այս օրենքի ներդրման եւ այս ինստիտուտի առումով դա մեկ կամ երկու գործողություն չէ, այլ կոնկրետ շղթա է եւ կոմպլեքս է։ Կոնկրետ այս օրենքի մասով, ինչպես նաեւ բացման խոսքում նշեցի, մենք հետահայաց նայելով 2020 թվականից իրականացվող գործողություններին, դրանց հաջորդականությանը, այսօր 3-4 տարվա ընթացքում արդեն ունենք որոշակի արդյունքներ։ Հասկանալով նաև ակնկալիքները, թե հանրության, թե նաև մեր ակնկալիքները եւ քաղաքասարակության ակնկալիքները, մենք անսասան ենք այս գործընթացում եւ բոլոր միջոցները ձեռնարկում ենք, որպեսզի էլ ավելի շատ արդյունքներ ունենանք, էլ ավելի շատ գործերով վերջնական, ուրեմն, դատական ակտեր ունենանք եւ ի վերջո ավելի քիչ լինի այն քննադատությունը, որը որ հնչում է, որ հանրությունն ավելի արագ եւ ավելի շատ արդյունքներ է սպասում։ Համենայն դեպս, կարևորելով նման հարթակները եւ նման քննարկումները, ես հույս ունեմ, որ մենք կարողանում ենք նաեւ մեր հարգելի հանրությանը ներկայացնել եւ բացատրել, թե ինչով են այդ բարդությունները պայմանավորված եւ նաեւ որոշակի ժամանակատար գործընթացները։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեզ նույնպես, Տիկին Այվազյան։ Հիշեցնեմ, որ Ամեկ Պլյուսի ուղիղ եթերում քննարկում էր Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման թեմայով, եւ այս քննարկումը տեղի ունենում արդարացի դատաիրավական բարեփոխումներ ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան Քաղաքացիական Ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ Իրավունքների Պաշտպանության առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Եվ մեր քննարկմանը մասնակցում էին Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Տիկին Սոնա Այվազյանը եւ գլխավոր դատախազության Ապորինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչության դատախազ Համլետ Հարությունյանը։ Շնորհակալություն ձեզ։